Հուսով ենք, որ ես հուսով եմ, որ այն ու ամենայնիվ այդ կամքը կգտնվի թուրքական կողմում և կկարողանանք հասնել հաջողության և հայ-թուրքական սահմանը կբացվի, որովհետև դա միայն տնտեսական հարց չէ, դա Հայաստանի Հանրապետության անվտանգության հարցն է։ Ես ուզում եմ, որ իմ հարևանը, ով ինձանից տասնապատիկ ավելի շատ մեծ բնակչություն ունի, տասնապատիկ ավելի շատ մեծ տարածք ունի, տասնապատիկ ավելի մեծ տնտեսական հզորություն ունի, տասնապատիկ ավելի ռազմական հզորություն լինի, չլինի իմ թշնամին, դա իմ պետության անվտանգության համար է, դա ձեր անվտանգության համար է, դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգության համար է, որովհետև ինձանից բոլոր առումներով տասնապատիկ, որոշ դեպքերում, որոշ ցուցանիշներով միգուցե հարյուրապատիկ ավելի հզոր հարևանի հետ, ես չեմ ուզում ունենամ թշնամություն, ուրիշ բար չեմ ասում, որովհետև դա մեր պետության անվտանգության ու մեր ժողովրդի անվտանգության համար շատ կարևոր նշանակություն ունի։ Եվ պետական գործիչները ու քաղաքական գործիչները պետք է զգացմունքները մի կողմ դնեն, որովհետև զգացմունքները չեն կարևոր, կարևորը պետությունն է և պետության գոյությունն է, պետության շարունակականությունն ու հզորությունն է, ու դրա համար այո, այո, մենք հանուն դրա, մենք պետք է զգացմունքները մի կողմ դնենք և հանուն մեր պետության անենք քայլեր, որոնք կնպաստեն մեր պետության անվտանգության և մեր ժողովրդի անվտանգությանը։ Գերորդ Ալիք, պարոն Պապյան, երբ դուք ասում եք, որ այս սահմանը բացելը Հայաստանի անվտանգությանն է վերաբերում, բայց ամեն դեպքում բնականաբար բոլորիս ցանկությունն է, որ Հայաստանը անվտանգ լինի, բայց Թուրքիա, երբ նրանք մեկ արձանի պատճառով մեզ հետ կապված, սկսում են նոր պահանջներ դնել, Արցախի հարցը մնում է նրանց պահանջի մեջ, որ մինչև չկարգավորվի, սահմանը չբացվի, որտեղից այդ լավատեսությունը, որ օրինակ 80 միլիոնանոց Թուրքիան կարող է այսպես կտրուկ փոխել վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ, և այլևս մենք չդիտարկենք նրան որպես թշնամի պետություն։ Եվ պարոն Թունյան, գիտեմ, որ նաև ամրում տեղեկություն տարածվեց, որ Սերծովյան տնտեսական համագործակցության այդ խորհրդաժողովում Ռուսաստանի և Ուկրաինայի պատվիրակների միջև այսպես բախում եղավ, և այս պարագայում, երբ քաղաքական հարցերը, պատերազմական գործողությունը, այսին մտնում են տնտեսական համագործակցության դաշտ, հնարավոր է այդ կառույցի աշխատանքները որքանով են արդյունավետ, և արդյոք այդ քաղաքական հակասությունները, այսինքն Ռուսաստանի և Ուկրաինայի միջև չեն վնասում այդ Սերծովյան տնտեսական համագործակցությանը? Շնորհակալություն։ Ես սկզբից ձեր առաջին հարցին ձեր ուղղված պատասխանեմ։ Ես չգիտեմ դուք որտեղ տեսակ լավատեսություն, ես ասեցի, ես հույս ունեմ, իսկ հույս բնականաբար միշտ պետք է ունենա, որովհետև հույսով ենք մենք ինչ-որ գործողություններ ձեռնարկում իշա Հայաստանի Հանրապետության, սա մեկ։ Երկրորդը, դուք շատ կարևոր բան ասիք, ինչ մենք չդիտարկենք, որ Թուրքիային թշնամական, այդ չի կարևորը, Թուրքիան մեզ չդիտարկի այդպեսին։ Այստեղ շատ կարևոր հարցեր կա, որովհետև եթե մենք հարաբերություններ ենք կառուցում, եթե ստացվում այդ հարաբերությունները, և օրինակ դիվանագիտական հարաբերություններ են հաստատվում առանց նախապայմանների, տնտեսական հարաբերություններ են հաստատվում առանց նախապայմանների, ենթադրում եմ, որ նման իրավիճակում մեզ չեն դիտարկի որպես թշնամական պետություն, մենք էլ բնականաբար մյուսին, և սա ուղիղ մեր անվտանգության հետ կապ ունի։ Հիմա ես իրավիճակը ներկայացնում եմ, ինչպիսի հարևան ունենալն է լավ, հարևան, որը քեզանից տարբեր ցուցանիշներով 20-ից 40 անգամ մեծ է իր նույն ցուցանիշները համեմատության մեջ, և քեզ վերաբերվում է թշնամաբար, դու իրեն թշնամաբար, թե հարևան, որը էլի այդ նույն ցուցանիշներն ունի, քեզ չի վերաբերվում թշնամաբար, դու էլ իրեն չես վերաբերվում թշնամաբար, որ հարևանն է մեզ համար ավելի ձեռք տալիս։ Միանշանակ ես կարծում եմ երկրորդ տարբերակը, առաջին տարբերակը ուղղակի խելահեղությունը մտածել, սա մեկ, երկրորդը, մենք ասում ենք, որ այդ հարաբերությունների կառուցումն ու զարգացումը ենթադրում ենք, որ կարող են բերել, և այստեղ է, որ մեր հույս, այսինքն մենք ոչ թե ասում ենք, որ կլինի, և այլը, մենք ասում ենք, որ այդպիսի հնարավորություն մենք տեսնում ենք, և սրա շուրջ ենք մենք բանակցում և խոսում։ Սա շատ կարևոր է, կներեք, այդ
մտնոլորտը որ կա, որ թշնամական մտնոլորտ կամ ոչ թշնամական, էական չի, մտնոլորտը մենք պիտի կարողանանք կառավարել, թե ոչ։ Սա է խնդիրը, մենք եթե կարողանանք դա կառավարել, բնականաբար ունենանք հաջողություններ, թե չենք կարողանում կառավարել, կունենանք խնդիրներ։ Այստեղ է, որ, գիտեք, ես սրա մասին էլ եմ ուզում ասեմ, այդպես կա չէ հանրային գիտանի մեջ, ասում են, դե թուրքերը լավ դիվանագետներ են, թուրքական դիվանագիտություն եւ այլն եւ այլն։ Այ խոսում ենք թուրքական դիվանագիտությունից, նախանձում ենք թուրքերի դիվանագիտությանը, նախանձում ենք իրենց սառնասրտությանը եւ այլն եւ այլն, բայց միևնույն ժամանակ ասենք, օրինակ, մենք մեր գնահատականներում միշտ մնում ենք էմոցիաների եւ էմոցիոնալության դրկում։ Պետական կառավարում եւ հանուն պետության ծառայությունը դա էմոցիաներ, մաքսիմալ պետք է էմոցիաներից զերծ լինենք, մաքսիմալ էմոցիաներից մենք պետք է զերծ լինենք, որովհետեւ մենք մեր ընդհանրապես իշխանությունները, ցանկացած իշխանություն պետք է իր գործողություններում հավասարակշռված լինի, էմոցիաներից զերծ լինի, եւ մեկ կարեւոր նպատակ ունենա՝ պետության շահը, ժողովրդի շահը, եւ իր գործողությունները դրանից զատ լինեն, դրանից դուրս, այսինքն դրա շրջանակում լինեն։ Սա է շատ կարեւոր, եւ եւ ելի եմ կրկնում, իմ ասածը ոչ թե լավատեսություն է, այլ հույս, որովհետեւ այո, այդ հույսը ես ունեմ, դրա համար ես շարունակելու եմ աշխատել իմ ունեցած գործիքակազմով։ Եվ եթե էլի հնարավորություն լինի, օրինակ, գնալ միտեղ բացատրել, որ պետք է հայ-թուրքական հարաբերությունները առանց նախապայմանների կարգավորվեն, եւ դա օրինակ Իշա Հայաստանի եւ Իշա Թուրքիայի է, ես էլիտական եմ, որովհետեւ ես վստահ եմ, որ հանուն Հայաստանի Հանրապետության է այս գործընթացը, սա հանուն հայ ժողովրդի է, Հայաստանի ժողովրդի է, եւ վերջի վերջո սա այս պրոցեսը մենակ մենք չենք փորձել անել, այլ անձինք էլ են փորձել անել, բոլորը 2007-ին էլ են փորձել անել, 2000-ին գաղտնի բանակցություններով, 2008-ին էլա փորձ եղել, դրանից առաջ էլա փորձ եղել, կարծում եմ, որ մի օր պետքա այդ շղթան մենք կոտրենք, որովհետև այդ շղթայի կոտրումը, ել վստահ եմ ես, համոզված եմ, հանուն Հայաստանի Հանրապետության եւ հանուն Հայաստանի անվտանգության է առաջին հերթին, հետո նաեւ բարեկեցության։ Շնորհակալություն, ես էլ պատասխանեմ, բայց միջով պատասխանելի նաեւ նախորդ հարցին անդրադառնամ, ու պարոն Պապայանի միտքը շարունակեմ։ Երկող ու բազմակողմ հարաբերություններում, միգուցե կրկնեմ, բայց պիտի ասեմ, էմոցիաներով առաջնորդվել չի կարելի, ու այն թեզերը, որ կան դարավոր եղբայրություն ժողովուրդների մեջ, կամ բարեկամություն, կամ մեկը մեզ սիրում է, մեկը մեզ չի սիրում, դրանք բոլորը կեղծ կատեգորիաներ են, որովհետև ամենաիսկական կատեգորիան դա երկրների շահերն են։ Բոլոր երկրները ունեն իրենց շահերը, Թուրքիան ունի իր շահերը, Ռուսաստանը ունի իր շահերը, Վրաստանը ունի իր շահերը, Արևմտյան երկրները իրենց, բնականաբար Հայաստանի Հանրապետությունն էլ ունի իր շահերը։ Եվ եթե մեր շահերից բխում է, որ մենք անգամ Սատանայի հետ պիտի համագործակցենք անուն Հայաստանի Հանրապետության պետական շահի, ուրեմն պիտի քննարկենք այդ համագործակցության հնարավորությունը։ Միգուցե շատ տարօրինական հնչում, բայց այդ համագործակցությունները ու հայտարարությունները ինքնանպատակ չեն։ Պիտի հասկանաս, որ լուծումնա, որ քո երկրի, քո քաղաքացիների համար ապահովելու է մաքսիմալ անվտանգություն ու բարեկեցություն։ Հիմա ինչ վերաբերմամբ ձեր հարցին, շատ ճիշտ եք, կազմակերպության անունը տնտեսական համագործակցության կազմակերպությունն է, բայց կազմակերպության բնույթը այնպիսին է, որ բացի Հայաստանից ու Ադրբեջանից կամ Հայաստանից ու Թուրքիայից, երկրների մեծ մասը իրար հետ ունեն հակամարտություններ, ուկրաինացիները ռուսների հետ, որը հիմա առավել քան սերված է, հույները հույները թուրքերի հետ, վրացիները ռուսների հետ, եւ այս պարագայում տնտեսական նախաձեռնություններ կամ տնտեսական ծրագրեր քննարկելը դառնում է շատ հաճախ ֆորմալ ու ձևական բան։ Բայց այդ կազմակերպության ստեղծման նպատակներից մեկն է, որը ի դեպ ստեղծվել է հենց Ռուսաստանի եւ Թուրքիայի նախաձեռնությամբ, Հայաստանն էլ համարվում է դրա հիմնադիր անդամ, կազմակերպության նպատակներից մեկը այն է, որ
կազմակերպությունը նպաստի տարածաշրջանում խաղաղության ու գործընկերային հարաբերությունների զարգացմանը, այսինքն գոնե նվազագույնը շփման պլատֆորմ լինի։ Իհարկե մեկ-մեկ է շփումը լավ բանը չի հանգեցնում, ինչին օրինակ տեսակ ականատես եղակ երևի Ռուսաստանի եւ Ուկրաինայի պատվիրակությունների միջև բանը հասավ անգամ ծեծ կրտուքի, բայց դա պլատֆորմա, որտեղ տարբեր երկրների ներկայացուցիչները կարողանում են իրար հետ գոնե առնչվել ու թեկուզ սուր բանավեճերի միջոցով, բայց իրենց տեսակետները ներկայացնել ու փորձել շփման եզր գտնել։ Հայաստան-Թուրքիա սահմանի բացման հարցը, օրինակ այդ տնտեսական համաժողովում քննարկվում է ընդհանրապես թե ոչ։ Ուրեմն սահմանի բացման հարցը օրակարգում չկա, այսինքն այդ կազմակերպության մեջ օրակարգ, բայց օրինակ Լաչինի միջանցքի հարցն էլ օրակարգում չկա, բայց մենք այդ մասին էլ ենք խոսում։ Մենք խոսում ենք Հայաստանի ինքնիշխան տարածքի դեմ ադրբեջանական հարձակումների մասին, որովհետև եթե կազմակերպության նպատակը տնտեսական եւ մշակութային սոցիալական ինտեգրացիան խթանելն է, ու մյուս կողմից մենք ունենք ագրեսիվ գործողությունների դիմող հարևան երկիր, ունենք մեր շրջապատակման ենթարկած Թուրքիա, այդ պարագայում բնականաբար աբսուրդ է խոսալը տարածաշրջանային պրոյեկտների մասին, ու բնականաբար անկախ նրանից այդ հարցերը ֆորմալ օրակարգում ներգրաված են, թե ներգրաված չեն, այդ հարցերը ըստ անհրաժեշտության քննարկման առարկա դառնում են։ Շնորհակալ եմ հանրային հեռուստաընկերություն, պարոն Թունյան, քանի որ խոսեցիք Լաչինի միջանցքի մասին, Հայաստանի ինքնիշխան տարածքից ադրբեջանական զորքերի դուրսբերման մասին, այս հարցերը ինչ մակարդակով են քննարկվել, արդյոք այլ երկրներ սրա վերաբերյալ դիրքորոշում հայտնել են, ու եթե կան այլ հարցեր նաև Հայաստանի անվտանգությանը վերաբերող, ինչ հարցեր են բարձրացվել, ու նաև պարոն Պապյան, նշեցիք, որ Թուրքիան 10 անգամ, 20 անգամ որոշ հարցերում գերազանցում է Հայաստանի, մտավախություն չկա, որ կարող է կլանել Հայաստանի տնտեսությունը, եթե տնտեսական շփում սկսվի, հա, այսպես այս առումով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Նվեր ջան, ուրեմն այդ հարցերին սովորաբար, երբ երկու երկրներ մտնում են բանավեճի մեջ, այդ կազմակերպության աշխատանքների ընթացքում, մյուս երկրները որպես կանոն փորձում են չմիջամտել, որովհետև իրենք էլ ուրիշ հարցեր ունեն իրար մեջ քննարկելու։ Մենք երբ խոսել ենք Լաչինի միջանցքի եւ մնացած խնդիրների մասին, հակադարձողը եղել է Ադրբեջանը, որին նաեւ հետո մենք ենք հակադարձել, այսինքն հիմնական բանավեճը գնացել է երկու մեր պատվիրակությունների միջև։ Նախ Ալեն Սիմոնյանը սպիկերների ֆորումի ժամանակ իր ելույթում անդրադարձել է այդ բոլոր խնդիրներին, ինչին ադրբեջանական պատվիրակության ղեկավարը փորձել է հակադարձել, որից հետո արդեն ես ու պարոն Պապոյանը նաև մեր ելույթների ընթացքում ենք փորձել հակադարձել։ Անգամ քննարկվում են տարբեր ելույթներ, օրինակ զեկույցներից մեկը վերաբերում էր ԶԼՄ-ների դերին տարածաշրջանային ինտեգրացիոն պրոցեսների պրոցեսում։ Այդ զեկույցի շրջանակներում ադրբեջանական պատվիրակությունը ելույթի 90%-ը նվիրեց այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի թեմային, այսինքն ինքը շատ անկանխատեսելի եւ շատ բարդ կազմակերպություն է, ու դրա համար շատ դժվար է սպասել, թե երբ ինչ հայտարարություններ կլինեն, բայց արձագանքները մեր ներկայությունը հենց լարվա պայմանով է, որ այդ ամեն ինչին արձագանք ենք։ Մեկ էլ երկրորդ հարցին պարոն Պապյանն է պատասխանի, բայց մի կարճ ամեն դեպքում պատասխան ես էլ տամ։ Եթե խոսում ենք թուրքական ապրանքների կողմից կամ թուրքական կապիտալի կողմից Հայաստանի տնտեսության կլանման ռիսկի մասին, այսօրվա փակ սահմանը որևէ կերպ չի խանգարում, որպեսզի այդ կապիտալը գրավի հայաստանյան շուկան, որովհետև այդ թուրքական ապրանքները այսպես թե այնպես գալիս են Հայաստանի Հանրապետություն, և թուրքական կապիտալը այսպես թե այնպես կարող է մտնել Հայաստանի Հանրապետություն։ Եթե այսօր դուք որևէ միջազգային բրենդի ընկերության ապրանքներից ու ծառայություններից օգտվում եք, դուք երբեք չեք կարող իմանալ կամ վստահ լինել, որ այդ ընկերության ապրանքը կամ ծառայությունը գնելով որևէ ազգությամբ թուրք բաժնետիրոջ շահույթը չեք ավելացնում, որովհետև այսօր ֆոնդային բորսաներն ու այդ կապերը այնքան են զարգացել, որ այդ ընկերության բաժնետերը այսօր կարող է լինի թուրք, վաղը վաճառի վրացու, երրորդ օրը հայի, երրորդ օրը հայից հետո նորից այդ ամբողջ շղթան պտտվի։ Ուզում եմ ասել, որ դրա վերաբերյալ նաև վերլուծություններ էլ կան, ինչ կտա սահմանի բացումը Հայաստանի ու Թուրքիային, ու սա այն դեպքերից է, երբ որ երկու կողմերը շահած են դուրս գալու,
ուժած երկրները կլինեն, հիմնականում են երկրները կլինեն, որոնք որ օգտվում են այսօրվա փակ սահմաններից ու ստիպված մեր առևտրաշրջանառություն տեղի ունենում այդ երկրների միջոցով, ու դրա միակ չակերտավոր օգուտը այն է, որ Հայաստան հաստող ապրանքները թանկանում են, ինչը մեր բնակչությունը ստիպված է լինում ավելի բարձր գնով գնել։ Շատ լավ, ես այսպես պատասխանեմ։ Նախ նշեմ, որ Թուրքիան տնտեսապես և գիտության առումով էլ բավականին հզոր երկիր է, և այնտեղ խոշոր գիտահետազոտական ընկերություններ կան, թինք թանկ կենտրոններ կան, որտեղ ամեն օր հաշվարկում են, ինչ օգուտներ Թուրքիան կունենա այս քայլը անելուց կամ ինչ վնաս կունենա։ Եթե կարծում եք, որ Թուրքիայում հաշվարկած կլինեն, որ հնարավոր է Հայաստանի տնտեսությունը կլանել, բայց իրենք դա չեն անում, ապա մենք վտանգավոր մոլորության մեջ ենք, մեղմ եմ ասում, ապազգային ու վտանգավոր մոլորության մեջ ենք, այն մարդիկ, ովքեր այդպես են մտածում, սա մեկ։ Երկրորդը, այո, պարոն Թունյանը ճիշտ է ասում, թուրքական կապիտալը մինչև հիմա էլ, իտով ասել, ինչ որ կապրանք կա, որ թուրքական ուզեցել են մեր գործարարները բերեն Հայաստան, չեն կարողացել այսքան ժամանակ։ Ինչ տարբերությունը որն է, տարբերությունն է, որ այլ երկրով է գալիս, այդ ապրանքը թանկանում է, Հայաստանի քաղաքացին շատ ավճարում։ Հայաստանը տնտեսապես վնասներ է կրում, այդ հարկերը չի ստանում, այդ հարկը չի դառնում թոշակ, չի դառնում աշխատավարձ, և ժողովրդի սոցիալական վիճակը ավելի արագ չի բարավանում, քան կարող է լավանալ։ Եվ ընդհանրապես, եթե աշխարհում սահմաններ փակելը արդյունավետ ճանապարհ չլիներ, Արևմտյան երկրները Ռուսաստանին տնտեսական պատժամիջոցների չեն ենթարկի այն, ինչի մենք ենթարկվում ենք երկար ժամանակ։ Եվ ընդհանրապես աշխարհում օրինակ մարդիկ ոչ թե սահմաններ կբացեին, այլ բերդեր կկառուցեին, ինչպես միջնադարում է եղել, բայց բերդեր կառուցող պետությունները վերացել են և զարգացել ու մնացել են նրանք, ովքեր սահմաններ են բացել։ Եվ մեր հանձնառությունն է կարևոր, և մեր ժողովրդից ստացած մանդատն է նաև դրա մասին հուշում, որ մենք պիտի գնանք խաղաղության հաստատման, իսկ խաղաղությունը դա նաև նշանակում է սահմանների բացում, դա նշանակում է ճանապարհների ապաշրջափակում, որովհետև դրա հետևանքով Հայաստանի անվտանգությունը և տնտեսությունը կզարգանա, դրա հետևանքով Հայաստանից կներեք Հայաստանում մարդիկ շատ ավելի լավ կապրեն, քան ապրում են։ Գիտեք, մենք մի բան էլ էլի, մենք չենք խոսում դրա մասին, բայց ուղիղ կասեմ, շատ ենք չենք խոսում, ասում ենք, աղջիկը պետք է ծնվի, այո, աղջիկը պետք է ծնվի, իսկ ծնված տղաների հետ ինչ ենք անում, քանի հազար ծնված տղա է, մինչև բանակի տարիք գնալը դառնում այլ երկրի քաղաքացի, սրա մասին մենք պիտի խոսենք, թե չէ, մի օր, թե հիմա պիտի ասեք, տենց բան չկա։ Լավ, մեր պետության անվտանգությունը հո ճոռոմաբանությամբ խոսելով չի, մեծ-մեծ խոսելով հո չի, էմոցիաներին տրվելով հո չի մենակ, հիմար-հիմար ճառեր ասելով հո չի։ Պետության կառավարումը նաև ուղիղ պետք է նայենք մեր իրականության և այդ խնդիրներին լուծում տալու է, չէ՞, դի խոսենք, չէ՞, պրոբլեմների մասին։ Գիտեք, քաղաքական դաշտի դեգրադացիան և այլանդակությունը որն է, որ նախկին պաշտոնյաների մեծ մասի թոռներն ու երեխեքը Ամերիկայի Միացյալ Նահանգներում են ծնվում ու ծնվել, որպեսզի Ամերիկայի քաղաքացիություն ստանան ու բանակ չգնան, բայց ստեղ ներսում բանա, ինչ տեսակի այլանդակ բանա, այդպես պաթոսով այնպիսի տեքստեր են ասում, որ ուղղակի զզվելի է, կներեք։ Ընդհանրապես մի օր պետք է մենք դրա մասին խոսենք, թե չէ, նույնք ինչ են նախկին պաշտոնյաների թոռներն ու երեխեքը ծնվել ու ծնվում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, նախկին իշխանությունների հետ փող կապացված, ու դրանցից քանի հարյուրն է, որ երկու անձնագիր ունի, մի հատ Հայաստանի, մի հատ Ամերիկայի, ինչի է այդպես, ինչի, այդ օրինակ այդ հարցը ձեզ չեն տվել, ընդդիմության առաջնորդների թոռները ինչի են Ամերիկայում ծնվում, Ամերիկայի անձնագիր ինչի են ունենում, այդ հարցը չեք տվել ձեզ, բայց մարդը իրավունք ունի, այդ մարդիկ իրավունք ունեն հայրենասիրությունից խոսալու, պորոտախոսություններ անելու։
Թուրքիայի արտգործ նախարար Չավուշօղլուն Անտալիայում ձեռնարկների հանդիպման ժամանակ ասել էր, որ թուրքական ճանապարհն անցնում է թուրքական պետությունների կազմակերպությամբ Զանգեզուրով Ղարաբաղով։ Այս հայտարարությունները ինչպես եք դիտարկում, արդյոք սա չէ՞ դիտարկում որպես նախապայմաններ այն ֆոնին, երբ հիմա բանակցություններ են ընթանում վերջին շրջանում Թուրքիայի հետ։ Եվ նաև ընդդիմադիր Թեկնածուն Կılıçdaroğlu-ն վերջերս խոսել էր, որ Թուրքիան Չինաստանին կապող այդ ճանապարհը պետք է անցնի ոչ թե Զանգեզուրի միջանցքով, այլ պետք է անցնի Իրանով, եւ սա ադրբեջանցիների մոտ այսպես աղմուկ էր բարձրացրել Թուրքիայում ընտրությունների արդյունքները, որքանով կազդեն Հայաստանի վրա։ Եվ փոփոխությունը նաև ղեկավարի որքանով կազդի։ Եկեք վերջից սկսեմ։ Թուրքիան իմ կարծիքով այն երկիրը չէ, որտեղ որ ընտրությունների արդյունքները իրենց արտաքին հարաբերությունների վրա շատ մեծ էական ազդեցություն են ունենալու։ Այսինքն, երբ որ մեր մոտ այնպես թեզեր են հնչում, բանակցողին փոխեն կամ անձն է կարևոր, դա միֆ է, որովհետև երկրները առաջնորդվում են ինստիտուցիոնալ վարքագծով ու չեմ կարծում, որ իրենց մոտ այդ տասնամյակներով եկած մոտեցումները փոխվելու են։ Ինչ վերաբերում է Զանգեզուրի միջանցքի մասին պնդումներին, Զանգեզուրի միջանցքի մասին ես նոր ասացի, որ հենց Սերսովյանի նիստի ժամանակ էլ ադրբեջանական պատվիրակության ղեկավարներ խոսում, ու ամեն անգամ Զանգեզուրի միջանցք արտահայտությունը Թուրքիայի կամ Ադրբեջանի ներկայացուցիչների կողմից լսելիս իմ մոտ վատ հիշողություններ են առաջանում, որովհետև այդ թեզը առավելապես գովաստվել ու տիրաժավորվել է հայաստանյան ընդդիմադիր դաշտի կողմից։ Իսկ մեր տեսակետը այդ հարցում հստակ է եւ չի փոխվել։ Չկա Զանգեզուրի միջանցք, կա Լաչինի միջանցք, իսկ Զանգեզուրի ընդհանրապես Սյունիքի տարածքով ճանապարհ ունենալու թեմա կարող է քննարկվել, ու Հայաստանը պատրաստ է իր տարածքով նորմալ տրանսպորտային երթևեկություն մարդկանց եւ բեռների ապահովել իր բոլոր հարևանների համար, առանց որևէ սուվերենության խախտման Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակներում։ Այսինքն այդ Զանգեզուրի միջանցք արտահայտությունը դա թուրք-ադրբեջանական օրակարգ է։ Դրա համար կարծում եմ, որ մենք հիմա անգամ դրա մասին հիմա խոսալով, մենք էլ դուք էլ ուղղակի ավելով ծիրաժարվում ենք այդ կեղծ թեզը։ Չի կարող լինել Զանգեզուրի միջանցքը։ Կներեք, բայց Ալիևը ասել է, որ Զանգեզուրի միջանցքը ինքն է մտցրել տերմին, Հայաստանի ընդդիմությունն էլ դա ծիրաժարվել է եւ մտցրել է ներքաղաքական եւ արտաքին քաղաքական օրակարգում դարձրել է հարց։ Սա պարզ է։ Ալիև Հայաստանի ընդդիմություն համագործակցության արդյունքում չակերտավոր Զանգեզուրի միջանցք տերմինը դարձել է տենց տերմին։ Չկա տենց տերմին, ոչ միտեղ գրած։ Ներողություն, բայց իշխանությունն էր, երբ Լաչինի միջանցքը փակում էր, իշխանության կողմից ասում էր, որ պահանջը նաև այդ միջանցքն է։ Այսպիսի հայտարություններ նաև իշխանության կողմից են եղել։ Ուղիղ կապում են։ Ես ասում եմ, Ալիևը իր հարցազրույցում ընդունում է, որ ոչ միտեղ գրած չի Զանգեզուրի միջանցք։ Ինքն է դա մտցրել օրակարգ այդպիսի հարց, իսկ Հայաստանի ընդդիմությունն է եղել այն քաղաքական սուբյեկտը, ով այդ տերմինը վերցրել է եւ մցրել է ներհայկական օրակարգ եւ պայմանավորվածությունների մասին կեղծ, սուտ եւ լկտի թեզեր է տարածել։